Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության ռազմական ոստիկանության ենթասպայական և շարքային պայմանագրային կազմի թափուր հաստիկները համադրելու նպատակով հայտարարվում է ընդունելություն։ Ընդունելության համար կարող են դիմել զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 30-րդ հոդվածի 1-ին և 2-րդ մասերի չափորոշիչներին համապատասխանող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ցանկացողները կարող են դիմումները ներկայացնել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության ռազմական ոստիկանություն, քաղաք Երևան, Ծովակալ Իսակով 18-10 հասցեով։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 010 42 94 93 հեռախոսահամարով։